Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, ես քիչ առաջ լուրերի թողարկման ընթացքում ներկայացրեցի, որ հյուրեր ունեմ, քաղաքագետներ են հյուրերը, ուզում եմ ներկայացնել քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանին եւ ժողովրդավարական համախմբում կուսակցության անդամ իրավաբան Վահե Թորոսյանին։ Պարոնակ, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Երեկուշ երեկոյան կայացավ Հայաստանի անվտանգության խորհրդի նիստ վարչապետի եւ նախագահի մասնակցությամբ։ Նիստում քննարկվել է Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված անվտանգային իրավիճակը, այն գնահատվել է խիստ լարված։ Իրադրության վերլուծությունը ցույց է տալիս, որ Ադրբեջանը փորձելով գտնել մտածածին հիմնավորումներ, հող է նախապատրաստում Լեռնային Ղարաբաղի ուղությամբ նոր սադրանքներ եւ հարձակում սկսելու համար, այդ թվում Հայաստանին մեղադրելով խաղաղության պայմանագրի հարցում ապա կառուցողական գործողությունների մեջ։ Պարոն Ղևոնդյան, անվտանգության խորհուրդը անհրաժեշտ է համարում միջազգային զսպման մեխանիզմների գործարկումը տարածաշրջանում նոր ռազմական էսկալացիա եւ էթնիկ զտում թույլ չտալու համար։ Ինչ է նշանակում միջազգային զսպման մեխանիստներ։ Փաստացի կարող ենք ասել, որ անվտանգության խորհուրդը ավելի մանրամասն կրկնում է այն, ինչ նախկինում նշել էր արտաքին գործերի նախարարությունը, պատասխանելով Ադրբեջանի կողմից ներկայացված 5 կետերին, այսինքն հրավիրել էր միջազգային հանրությանը մասնակցելու այս խնդրի կարգավորմանը, որովհետև ակնհայտ է, որ թե երկկողմ, թե երրակողմ մակարդակում խնդրի վերաբերյալ մոտեցումները բավական շատ կետերով չեն համընկնում, եւ սա խնդիր է իհարկե խաղաղության ճանապարհի համար, այն ամենի համար, ինչի մասին խոսում են Ադրբեջանը եւ Հայաստանը, իհարկե ենթատեքստերը հաշվի չառած։ Եվ ստացվում է, որ դա դուր չի եկել Ադրբեջանին, փաստացի կարող ենք նշել, որ Ադրբեջանի համար խնդրահարույց է եղել դա, եթե հաշվի առնենք նաև այն, թե ինչ արձագանք հետևեց միջազգային հանրության կողմից այդ փարոխգյուղում եւ քարագլխում Ադրբեջանի հերթական սադրանքներին եւ գործողություններին, կարող ենք նշել, որ միջազգային հանրության արձագանքը շատ ավելի կտրուկ էր եւ շատ ավելի անսպասելի էր հավանաբար ինչ որ տեղ Ադրբեջանի համար, որովհետեւ նույնիսկ 44-րդ պատերազմի ընթացքում մենք նման մոտեցումներ չենք տեսնում հասարակական, ուրեմն հայտարարություններ եւ այլն։ Եվ սա ցույց է տալիս, իրավիճակը շարունակում է նույնը մնալ։ Սա ցույց է տալիս մեկ բան, որ Ադրբեջանի համար այս իրավիճակը փոքրինչ խնդրահարույց էր հետագա իրենց հեռանկարային կամ մյուս միջնաժամկետ խնդիրները լուծելու առումով, եւ Ադրբեջանը փորձում է փաստորեն տարբեր ուղություններով, սկսած այդ գազամատակարարման խնդրից մինչև արդեն կոնկրետ ռազմական գործողություններ քարագլխում եւ փարոխյուղի հետ կապված իրավիճակը, փորձում է հակառակվել այն միջազգային արձագանքին, որը եղել է արդեն այդ գործողություններին։ Եվ այստեղ է, որ Հայաստանը բավական լուրջ գործ ունի անելու, եւ այդ լուրջ գործերից մեկն էլ հենց անվտանգության խորհրդի նիստն է, անվտանգության խորհրդի նիստի հայտարարությունը, երբ ակնհայտորեն միջազգային հանրության ուշադրությունն է հրավիրվում այն փաստի վրա, որ Ադրբեջանը փորձում է հակառակվել ձեր կողմից ներկայացված պահանջներին, որոնք բխում են միջազգային իրավունքից։ Պարոն Թորոսյան, արդյոք նոր պատերազմի վտանգ կա, որովհետև կարծես անվտանգության խորհրդի նիստից հետո հրապարակված հայտարարությունը սովորական չէ եւ հերթական չէ, այն իր մեջ կարծես, երբ առաջին անգամ կարդում ես, միանգամից վտանգավոր երանգներ ես տեսնում։ Շատ լավ, նոր պատերազմի վտանգ մշտապես կա, հատկապես վերջին պատերազմի շարունակականությունը այս Ադրբեջանի պրովոկացիաներ եւ սադրանքները հաշվի առնելով, Ադրբեջանը ըստ էության շարունակում է իր հայատյացության քաղաքականությունը, հայասպան քաղաքականությունը, որի նպատակը ոչ թե Արցախի վերջնական հայաթափումն է, այլ ըստ էության Հայաստանի վերջնական ոչնչացումն է։ Այսինքն Ադրբեջանը երբեք չի սահմանափակվում իր ագրեսիոն քաղաքականությունը իրականացնելիս, եւ դրա մասին ինքը բացահայտ ասում է։ Պետական ամենաբարձր մակարդակով Ադրբեջանը ընդգծում է, որ իր նպատակը ոչ թե Արցախն է, ոչ թե արևելևս ազատագրված տարածքներն են, այլ ավելին Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն է, Սևանը, Վարդենիսը, Երևանը, եւ դրան ուղված ոտնձգություններ է կատարում, եւ այս վերջի դեպքերը բնականաբար Փարուխգյուղում քարագլխի հատվածում նրա կատարած այդ հերթական պրովոկացիաները եւ սադրանքները ըստ էության միտված են հասնելու նախ եւ առաջ զինադադարի չեղարկմանը, եւ դրանով նաեւ ցույց տալու, որ ռուսական խաղապահ առաքելությունը ըստ էության չի իրականացնում իր պատշաճ գործառույթները։ Վերջապես Ադրբեջանը պետք է նկատենք, որ երկար ժամանակ է իրականացնում այս քաղաքականությունը, հա, պատմության ամբողջ շրջափուլից սկսած
իր ձևավորման ընթացքում 1918 թվականից Ադրբեջանը մշտապես իրականացրել է հայատյացության եւ Հայաստան քաղաքականություն եւ այս գործընթացները, այս իրողությունները պետք է դիտարկել այս համատեքստում։ Պարոն Լևոնյան, ռուսական կողմը նոեմբերի 9-ի փաստաթղթի երաշխավորն է եւ այս ընթացքում գազամատակարարումը անջատվում է ռուսական խաղապահ ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքում, ռուս խաղապահների ներկայությամբ հայ գյուղացու են գնդակահարում, նրանց ներկայությամբ սադրիչ գործողություններ են իրականացնում եւ ռուսական կողմի հաղորդագրություններում պարբերաբար նշվում է, որ այո, Ադրբեջանը խախտում է հրադադարը, բայց միևնույն է դրա հետևանքները մենք չենք տեսնում։ Այսինքն Ադրբեջանի սադրիչ գործողությունները շարունակվում են, Ռուսաստանը շարունակում է հայտարարություններ պարզապես հրապարակել։ Մենք պետք է հաշվի առնենք մի գլխավոր, այսպես ասենք, գործոն, որ Ռուսաստանի խաղապահ առաքելության հիմնական նպատակը լայնամասշտաբ պատերազմ թույլ չտալն է, եւ Ռուսաստանի խաղապահ կոնտինգենտը այդ իր նպատակը իրականացնում է լայնամասշտաբ պատերազմ Ադրբեջան Արցախ այդ հատվածում չկա։ Մնացած մասով պետք է հասկանանք իրավիճակային երևույթները։ Իրավիճակային երևույթները հետևյալն են։ Ներողություն եմ խնդրում, եթե լայնամասշտաբ պատերազմ թույլ չի տալիս ռուս խաղապահ ստորաբաժանումը, ապա պետք է թույլ տա, որ իր ներկայությամբ մտնեն եւ Փարուխ գյուղը գրավեն։ Դե մենք տեսնում ենք մի կարևոր, մենք տեսնում ենք մի կարևոր բան, որ կախված միջազգային իրավիճակից Ադրբեջանի եւ Ռուսաստանի հարաբերությունները ունենում են որոշակի վայրվերումներ։ Փետրվարի 22-ին մենք գիտենք, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը ստորագրել են ռազմավարական համագործակցության պայմանագիր եւ Ադրբեջանը դարձել է Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցը, բայց Ռուսաստանը փետրվարի 22-ին եւ Ռուսաստանը մարտի 29-ին դրանք բավականին տարբեր պետություններ են։ Եվ այստեղ է, որ Ադրբեջանը հնարավորություններ ունի փետրվարի 22-ի նկատմամբ շատ ավելի լավ պայմաններով, օրինակ, համաձայնությունների հասնել տարբեր ոլորտներում Ռուսաստանի հետ, եւ որպիսի այդ համաձայնություններին հասնի, որպիսի կարողանա ավելի լավացնել իր վիճակը, որպիսի կարողանա հնարավորություններ ստանալ, օրինակ, քարագրող վերցնել եւ այդտեղից ռազմավարական նշանակության ճանապարհների վրա ունենալ հսկողություն։ Ես նկատի ունեմ Ստեփան Ակերտ Խոջալու, Ստեփան Ակերտ Մարտունի ճանապարհները, ներողություն, որոնք վերահսկել է հնարավոր քարագլխից։ Այո, անմիջական դիտակետում է։ Այո, ես նկատի ունեմ Աղդամ գնացող ճանապարհը, որը նույնպես քարագլխից բավական լավ բացվում է։ Իհարկե դա այս պահին իրենց վերահսկողության տակ է, բայց ինչպես գործընկերս նշեց, պատերազմը ավարտված չէ եւ պատերազմի դեռ նոր փուլեր կլինեն, ցավոք սրտի գուցե նաեւ լինեն բավական տակ փուլեր։ Այնուամենայնիվ, ինչքան ավելի լավ լինեն հնարավորությունները, ինչքան ավելի լավ դիրքեր ունենան, այնքան ավելի մեծ կլինեն իրենց շանսերը։ Այսինքն Ադրբեջանը փորձում է օգտվել այն իրավիճակից, որը կա, եւ այդ իրավիճակում ստանալ ավելին, քան նախկին իրավիճակում էր, քան նախկին իրավիճակում ստացավ, օրինակ, ռազմավարական դաշնակցի այդ կարգավիճակը։ Եվ Ադրբեջանը դա իրականացնում է ոչ միայն կապված Ռուսաստանի հետ, Ադրբեջանը դա իրականացնում է նաև փորձելով որոշակի իմպուլսներ միջազգային հանրության հետ, ինչպես ես նշեցի նախորդ խոսքում իմ, եւ այդ իմպուլսների համաձայն իր գործողությունները փոքրինչ վերափոխում է, կարողանում է այլ հայտարարություններ անել, կարողանում է այլ գործողություններ դիմել, տեսեք, գազամատակարարումը Երևանից վերականգնված է Արցախում, բայց այստեղ էլ Ադրբեջանը նույնիսկ վերականգնելու դեպքում կարողացավ հոգեբանական որոշակի գործողություն իրականացնել, նշեց, որ այդ գազամատակարարումը վերականգնվել է ազրի գազի միջոցներով, թեև ազրի գազը որևէ կապ չունի այս խողովակաշարի հետ եւ խողովակաշարը Հայաստանից է մտնում Արցախ։ Այսինքն Ադրբեջանը օգտագործում է բոլոր հնարավորությունները բոլոր կետերում եւ այդպես էլ պետք է լինի նորմալ պետությունը, որը իր շահերի համաձայն է գործում արտաքին հարաբերություններում, փորձում է ցանկացած իրավիճակ օգտագործել։ Եվ մենք մի կարևոր բան էլ պետք է հաշվի առնենք, որ Ռուսաստանի դրությունը, թե Ուկրաինայում, թե Ռուսաստանի դրությունը միջազգային հարաբերություններում, հաշվի առնելով այս պատժամիջոցների վիճակը, հնարավորություն է տալիս ռուս-ադրբեջանական հարաբերություններում առևտրի մեկ այլ մակարդակ ունենալ Ադրբեջանի մի կողմից, մյուս կողմից հնարավորություն է տալիս նաև Ռուսաստանին որոշակի գործողություններ կատարել եւ այդ գործողությունների միջոցով ստանալ այլ շահեր, որոնք գուցե չհամակնեն շատ դեպքերում Հայաստանի շահերի հետ, Արցախի շահերի հետ,
տեսնում ենք, որ լայնամասշտաբ պատերազմի դեպքում դեռևս համընկնում են, բայց դուք նշում եք թույլ տալ, որպեսզի փարուխ գյուղը գրավի, գուցե այդ թույլ տալը որոշակի առումով պետք է Ռուսաստանի մեկ այլ շահ, մեկ այլ տիրույթում իրականացնելու համար, այդ ամբողջը պետք է հաշվարկել եւ նոր միայն եզրակացություն են անել, արդյոք փարուխ գյուղը առանց կրակոցի գրավելը Ռուսաստանի պարտությունն էր, թե Ռուսաստանի կողմից ինչ որ առևտրի արդյունք։ Հա, նախ պետք է հասկանալ ում հովանավորչությամբ Ադրբեջանը մտավ փարուխ եւ հաստատ իրավիճակը այն սովորականներից չէ եւ լարված է պատերազմի սպառնալիքով լայնամասշտաբ։ Ադրբեջանը արդյոք ուզում է Ռուսաստանին ինչ որ բան հասկացնել։ Օրինակ ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին, եթե նաեւ փարուխի դեպքի վրա, հա, աչքերդ չփակես, ես կարող եմ այստեղ օրինակ երկրորդ ճակատ բացել։ Ես նորից եմ կրկնում, Ադրբեջանը փորձում է ընդամենը իրականացնել Արցախյան այս վերջի պատերազմից հետո իր շարունակական հաջողությունները։ Փորձում է դրանք պարզապես շարունակել, հաշվի առնելով աշխարհակահաղաղական իրողությունները եւ հատկապես այն հանգամանքը, որ Ռուսաստանը այս պահին ընդգրկված է հյուծող եւ լայնամասշտաբ պատերազմի մեջ Ուկրաինայի հետ եւ այս հանգամանքը նաեւ հաշվի առնելով Ադրբեջանը Թուրքիայի աջակցության բնականաբար փորձում է որոշակի դիվիդենդներ շահել եւ ոտնձգություններ իրականացնել։ Եվ բացառված չէ, որ այս գործողությունը եւ այս պրովոկացիոն քայլերը դեռ երկար շարունակվելու են։ Այստեղ խնդիրը այն է, թե մենք ինչ ենք ձեռնարկելու։ Մենք ունենք արդյոք պետության արդիականացման եւ ռազմավարական զարգացման հայեցակարգ։ Որն է մեր պետության զարգացման հայեցակարգը, հա, որը ճանապարհով ենք մենք գնում։ Արդյոք մենք մեր հույսը դնում ենք, թե Ռուսաստանի կամ այլ միջազգային խաղապահ առաքելության ուժերը կարող են արդյունավետ կերպով իրականացնել մեր սահմանների պաշտպան ունակությունը։ Թե մենք պետք է մտածենք, մենք ինքներս ինչպես կարող ենք ապահովել մեր պետության սահմանների անառիկությունը եւ մեր պետության ինքնիշխանության ապահովումը։ Ես կարծում եմ, մենք այս հարցերի մասին նախ եւ առաջ պետք է մտածենք, թե մենք ինչ կարող ենք անել։ Եվ արդյոք այն խաղաղության դարաշրջանները, այն խաղաղության չարդարացված ձգտումները, չհիմնավորված մտապատրանքները, դրանք այս պահին դեռևս արդիական են։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ավելին ասեմ, սին մտայնություն է կարծել, որ այս պարագայում, երբ որ թշնամու նպատակը պարզապես Հայաստանի ինքնիշխանության ոչնչացումն է, ուղղակի հույս դնել խաղաղության դարաշրջանների բացման եւ միակողմանի պացիֆիզմի մասին, դա բնականաբար արդարացված չէ եւ այս պահին չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Նախ մենք պետք է մտածենք մեր ռազմավարական հայեցակարգը մշակելու մասին, այլ ոչ թե հույսներս դնենք այս կամ այն քաղաքական վեկտորին հարելու կամ մեր ինքնիշխանությունը այս կամ այն քաղաքական բլոկի մեջ տարելուցելու մասին։ Սա է մտայնությունը։ Մենք Ադրբեջանի սադրանքները մեկը մյուսին հաջորդում են եւ այդ ընթացքում Հայաստանի կողմից բարբերաբար հայտարարություններ են հնչում հայ-ադրբեջանական խաղաղ բանակցություններ սկսելու վերաբերյալ։ Պարոն Ղևոնդյան, դուք եւս այս իրավիճակում չեք հավատում խաղաղ բանակցությունների մեկնարկին։ Ցավալիորեն կարելի է ասել, որ Հայաստանը ըստ ամենայնի չունի այսօր հնարավորություններ ավելի կոշտ հրետարաբանության պատասխանելու, եւ Ավտանգության խորհրդի նիստն էլ խոսում է այն մասին, որ Հայաստանը հրավիրում է միջազգային հանրությանը էթնիկ զտումներ թույլ չտալու համար, ու կարելի է եզրակացնել, որ Հայաստանը միայն իր միջոցներով հնարավորություն չունի այդ էթնիկ զտումներից խուսափելու կամ պաշտպանելու Արցախի այդ մնացած հատվածը էթնիկ զտումներից։ Իսկ սա նշանակում է, որ Հայաստանը հավանաբար լավ չի նախապատրաստվել այն գործողություններին, այն զարգացումներին, որոնք տեղի են ունեցել սկսած 2020 թվականի նոյեմբերի 10-ից, որովհետև պատրաստվել այսօրվան պետք էր սկսած 2020 թվականի նոյեմբերի 10-ից։ Ցավալիորեն մենք տեսնում ենք, իսկ այդ օրվանից մինչև օրս Ադրբեջանը շարունակում է խախտել հրադադարը։ Մենք ունենում ենք զոհեր, վիրավորներ եւ տարածքների կորուստ։ Կարելի է այլ բարերով ցեր նշած իրավիճակը նկարագրել, այդ օրվանից մինչեւ օրս պատրիազմը շարունակվում է ավելի пассив փուլով, եւ կարելի է նշել, որ Հայաստանը այդ օրվանից մինչեւ օրս նորից պատրաստ չի այդ пассив փուլին դիմակայելու, նորից պատրաստ չի, եթե ակտիվանա, նորից պատրաստ չի այդ ակտիվ փուլին դիմակայելու, որովհետեւ մենք տեսանք, որ այն զարգացումները, որոնք տեղի ունեցան մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը, Հայաստանի կողմից ճիշտ չէին հաշվարկվել, Հայաստանը չէր նախապատրաստվել դրանց։ Հիշենք 2020 թվականի հուլիսին մենք ունեցանք ազգային անվտանգության նոր բարեփոխված ռազմավարություն, բայց այդ նոր բարեփոխված ռազմավարությունը ընդամենը 2 ամիս հետո սեպտեմբերի 27-ից
նոյեմբերի 9-ը անցած ժամանակահատվածում ակնհայտ դարձավ, որ որևէ կերպ չէր համապատասխանում այն իրողություններին, որոնք գոյություն ունեին թե տարածաշրջանում, թե աշխարհում։ Ես պատահական չի, որ նշում եմ, որ 44-օրյա պատերազմի ընթացքում միջազգային հանրության կողմից արձագանքները շատ ավելի պասիվ էին, քան օրինակ այսօր, որովհետև նախկինում մեր դիվանագիտական կորպուսը, մեր պետական ապարատը, Հայաստանի արտաքին քաղաքականության պատասխանատուները ընդհանուր առմամբ ճիշտ չէին աշխատել։ Ինչու եմ ես նշում, որ ճիշտ չէին աշխատել, որովհետև 44-օրյա պատերազմը ցույց տվեց, որ միջազգային մասշտաբով որևէ մեկը չգործադրեց որևէ լուրջ ջանք, որպեսզի Ադրբեջանը չկարողանա իրականացնել օրինակ Հադրութի էթնիկ զտում, որովհետև փաստացիորեն Հադրութում տեղի ունեցել է էթնիկ զտում, Հադրութում այսօր չի ապրում որևէ հայ մարդ, երբ դա նրա բնորանն էր։ Իսկ կոնկրետ Փարոխ գյուղի հետ կապված արդեն կան լուրջ արձագանքներ, ինչպես ես նշեցի, բայց սա ցույց չի տալիս, որ Հայաստանը լավ է աշխատել կամ բավական մեծ աշխատանք է տարել այս պատերազմից հետո անկած ժամանակահատվածում։ Այս իրավիճակը մեկ այլ իրողության հետևանք է, այդ մեկ այլ իրողությունը ռուս-ուկրաինական պատերազմն է այլ տարածաշրջանում։ Ռուս-ուկրաինական պատերազմում տեղի ունեցող իրադարձությունները ցույց են տալիս, որ այս պահին արևմուտքին այստեղ երկրորդ ճակատ դեռ անհրաժեշտ չէ։ Գուցե կգա ինչ-որ մի պահ, եթե ասենք կլինեն այնպիսի գործոններ, որոնք ցույց կտան, որ հնարավոր է, որ Ռուսաստանը ճախճախի չախտանակի հասնի եւ կլանի Ուկրաինան, գուցե այդ պահին արևմուտքին ցանկալի լինի այստեղ երկրորդ ճակատի բացումը, եւ այդ երկրորդ ճակատը ինչ որ կերպ հնարավոր լինի Ռուսաստանի դեմ ուղղել, որովհետեւ երկրորդ ճակատի բացումը անպայման չէ, որ դա Ռուսաստանի դեմ կլինի, եւ մենք դրան էլ պետք է պատրաստ լինենք, այդ սցենարն էլ պետք է քննարկենք եւ պետք է հասկանանք, թե այդ դեպքում ինչ ենք անելու։ Փառք Աստծո, այս պահին ռուս-ուկրաինական ճակատում նման իրավիճակ կանխատեսել այնքան էլ իրական չի թվում, որովհետև Ուկրաինան բավական լավ դիմադրում է, եւ Ուկրաինայի դիմադրելը, նույնիսկ պարտվելով դիմադրելը, արդեն ցույց է տալիս, որ ճախճախի չախտանակ Ռուսաստանը տանել ամենայն հավանականությամբ չի կարողանա, եւ այստեղ է բացվում մեկ այլ այլընտրանք, եւ այդ այլընտրանքը Ադրբեջանի կողմից Ռուսաստանի թուլացման հետևանքով գործողություններն են։ Արդյոք մենք պատրաստ ենք այս սցենարին, թե նորից պետք է դիմենք միջազգային հանրությանը, Ռուսաստանին եւ մյուս բոլոր այլ մոլորակայիններին, չգիտեմ ում, որպեսզի մեր անվտանգությունը ապահովեն։ Արդյոք Ադրբեջանը Ռուսաստանի Դաշնության այս գործողություններով եւս մեկ անգամ ատամ է ցույց տալիս, եւ արդյոք այս իրավիճակից պետք է օգտվի հայկական դիվանագիտությունը, դիվանագիտական ճակատում խոր աշխատանքներ իրականացնելու համար, առավել եւս որ պարոն Ղևոնդյանը նշեց, որ միջազգային հանրության կողմից արձագանքը այնպիսին է, որ գոնե նախկինում նման արձագանք չեն կունենա։ Հայկական դիվանագիտությունը պետք է օգտվի այս իրավիճակից, եւ պետք է միջազգային բոլոր հնարավորություններում բարձրաձայնի այն փաստը եւ այն իրողությունը, որ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ իրականացնում է միջազգային հանցագործ պետության քաղաքականություն, հա, եւ բնականաբար պետք է ելնենք այն հիմնարար ելակետից, որ մեր պատերազմը դեռ չի ավարտվել։ Մենք դերևս գտնվում ենք պատերազմի մեջ, գործընկերս ճիշտ նշեց, որ պարզապես հարաբերական անդոր է այսօր, թե ոտնձգություններ, սադրանքներ տեղի ունենում, բայց լայնամասշտաբ այդպես շփման գծում պատերազմ տեղի չի ունենում, բայց մենք չպետք է այսպես անհուգությամբ տարվենք եւ անդորի վիճակում հայտնվենք, հույս ունենալով, որ այս վիճակը երկար կարող է շարունակվել։ Բնականաբար չի կարող շարունակվել, եւ ավելին ասեմ, շատ մեծ է հավանականությունը, որ նորից կբռնկվի լայնամասշտաբ պատերազմ, եւ դրա չբռնկվելու միակ գրավականը դա մեր պետականության արդիականացման, մեր զինված ուժերի մարտունակության բարձրացումն է, եւ դրան գումարածն է ձեր նշած դիվանագիտական հարթակներով Ադրբեջանի սադրանքները պատերազմի հանցագործ երկիր լինելու հանգամանքը անպայմանորեն բարձրաձայնելն է, ցույց տալու իլուր միջազգային հանրությանը, որ մեր պետության նկատմամբ եւ արցախայության նկատմամբ իրականացվում է նրա գոյութենական սպառնալ, այսպես զինանոցի ողջ սպառնալիքները, հա, սկսած էթնիկ զտումներից մինչեւ խտրականության դրսևորումներ եւ ընդհանուր մինչեւ հայաթափության, հայասպանության քաղաքականություն։ Երեկ պարոն Ղևոնդյան, Ադրբեջանի պաշտպանության նախարարն էր խորհրդակցություն ունեցել, եւ այդ ընթացքում հանձնարարական էր հնչեցրել, որ բանակը պատրաստ լինի ցանկացած պահի ժամանակակից սպառազինություն եւ այլ տեխնիկա կիրառելու, բայց Հասանովը չէր նշել, թե որ ուղությամբ։ Ինչ է սա ենթադրում, այնինչ բոլորն են մտածում։ Սա իհարկե
ճնշման եւս մեկ միջոց է, որովհետեւ մենք փորձից գիտենք, որ եթե Ադրբեջանը պատրաստում է կիրառել զենք եւ ռազմական տեխնիկա, նա նախապես չի հայտարարում դրա մասին, եթե ուղղակի ցանկանային կիրառեն, ինչ որ մի պահի կկիրառեին, սա ճնշման միջոց է, ճնշման միջոց է Հայաստանի նկատմամբ, ճնշման միջոց է Ռուսաստանի նկատմամբ, ճնշման միջոց է միջազգային հանրության նկատմամբ եւ Ադրբեջանի դիվանագիտական աշխատանքի մի մասն է։ Չմոռանանք, որ այս բոլոր գործողությունների նախորդել է Ալիևի եւ Էրդողանի բավական երկար մի քանի ժամանոց զրույցը Անտալիայի այդ դիվանագիտական ֆորումում, որի ժամանակ ամենայն հավանականությամբ քննարկվել են ստեղծված իրավիճակում հնարավորությունների զարգացումը, թե Արցախի ուղղությամբ, թե Զանգեզուրյան այսպես կոչված միջանցքի ուղությամբ, որովհետև մենք տեսնում ենք, որ գնում է ակտիվ շինարարություն, թե Թուրքիայի կողմից դեպի Նախիջևան, թե Ադրբեջանի կողմից դեպի ուրեմն Կովսական, եւ սա ցույց է տալիս մեկ բան, որ թուրք-ադրբեջանական այդ ընդհանուր միությունը բավական լավ աշխատում է եւ աշխատում է ոչ միայն հակառակվելով օրինակ ռուսական կոնտինգենտին, հակառակվելով արևմտյան կոնտինգենտին, այլ նաեւ համագործակցելով այդ կոնտինգենտների հետ, երբ պետք է, այսինքն նրանք կարողանում են օգտագործել ամեն իրավիճակում այն հնարավորությունները, որոնք բացվում են։ Այդ օգտագործելու միջոցներից մեկն էլ ձեր նշած պաշտպանության նախարարի հայտարարությունն է, որը կոնկրետ սպառնալիք է ուղղված բոլոր այն միջազգային ուժերին, որոնք փորձեն ուժի միջոցով պարտադրել Ադրբեջանին ինչ որ մի տեղ, ինչ որ մի բան զիջել։ Իսկ Ռուսաստանը իր նախորդին արված հայտարարությամբ փաստացիորեն ներկայացնում է, որ ստիպել է ադրբեջանական ուժերին լքել փարուխյուղը։ Այլ հարց է դա իրականություն է, թե իրականություն չէ, հոգեբանական մակարդակում անհրաժեշտ է, որպեսզի դա չներկայացվի որպես իրականություն, որովհետև մենք տեսանք, թե ինչպեսի արձագանք եղավ Բաքվում Ռուսաստանի հայտարարությունից հետո։ Մարդիկ սոցցանցերում պաշտպանության նախարարի հրաժարականն էին պահանջում էին Ադրբեջանի ղեկավարության հրաժարականը, բնականաբար լեգիտիմության որոշակի անկում ունեցավ Ալիևյան ռեժիմը, իսկ այդ ամենը բոլորովին անհրաժեշտ չէ Ադրբեջանին, այդ պատճառով էլ մենք տեսանք, որ Ադրբեջանի կողմից հակադարձ հայտարարություն հնչեց, թե Ռուսաստանի հայտարարություն չի համապատասխանում իրականությանը։ Ես նորից եմ նշում, բացարձակ կարևոր չէ այստեղ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը, Ռուսաստանի հայտարարությունը փարոխյուղը լեկելու մասին, իրականությունը թե իրականություն չի է։ Չէ, խնդիրը գնում է մեկ այլ հարթությունում, խնդիրը գնում է փոխադարձ ճնշումների, փոխադարձ հոգեբանական ուրեմն ազդեցությունների, նաև բազմակողմանի հոգեբանական ազդեցությունների համատեքստում, որոնք ի վերջո պրոյեկտվում են եւ դառնում են իրականություն կոնկրետ ռեալ գետնի վրա, հողի վրա, այն դեպքում, երբ դրա հնարավորությունը բացվում է։ Այս ֆոնին նաև ռուսական կողմն է հայտարարություն տարածել եւ նշում է, որ ռեզերվից խաղապահներ են ուղարկվելու փարուխ, որպեսզի կարողանան ադրբեջանական կողմի գոնե սպասվելիք սադրանքներին դիմակայեն։ Ինչ կփոխվի շփման գծում, երբ ռուս խաղապահները փոխվեն, որովհետև ես լուրերի թողարկման ընթացքում եւս նշեցի, պարոնայք, որ այսօր շատ են խոսակցությունները ռուս խաղապահներին փոխելու մասին։ Մենք անվտանգային առավել կայուն երաշխիքներ կունենանք այդ դեպքում։ Ինչ է փոխվում։ Միարժեքորեն դժվար է ասել, թե մենք անվտանգային ինչ պայմաններում կգտնվենք, եթե ռուս խաղապահները փոխարինվեն միջազգային այլ խաղապահ առաքելության ուժերով, բայց փաստը մեկ բան, որ այսօր ռուս խաղապահները որոշակի զսպողներ են կատարում եւ փորձում են ապահովել շփման գծում խաղաղություն, բայց պետք է ելնենք նաև այն կանխավարկածից, որ դա բավարար չէ մեր անվտանգությունը եւ կենսունակությունը ապահովելու համար։ Շատ կարեւոր է, որպեսզի մենք ինքներս ունենանք մեր ռազմավարական հայեցակարգը, մեր պետության զարգացման եւ մարդունակության ապահովման տեսլականը, այլ ոչ թե ակնկալենք, որ որևէ խաղաղապահ ուժեր կամ խաղաղապահ առաքելության ներկայացուցիչներ կարող են գալ եւ այստեղ մեր փոխարեն ապահովել անվտանգությունը։ Բոլոր պարագաներում դա լինելու է ժամանակավոր։ Հիմնարար հաղթանակը, հիմնարար անվտանգային միջավայրը ապահովելու միակ գրավականը մեր մարդունակ բանակի պետության արդիականության եւ ռազմավարական հստակ հայեցակարգ կունենալու մեջ է։ Իսկ 2020-ի դեպքերից հետո 44 օրյա պատերազմից հետո ինչ են կարել մենք, որպեսզի մեր բանակն էլ ավելի մարդունակ լինի։ Որոշակի գոնե մարդունակության աստիճան փոխվի։ Վերջի պատերազմից հետո մենք թերևս տարվել ենք միայն խաղաղության դարաշրջան բացելու սինմտայնություններով, չարտարացված մոտեցումներով, առանց հաշվի առնելու, որ ճշնամու նպատակը ոչ թե Արցախը կամ ազատագրված տարածքների գրավումն է, օկուպացիան է, այլ ըստեյության
հայկական ինքնության եւ մեծ հաշվով նաեւ հայկական քաղաքակրթության ոչնչացումը։ Այս հանգամանքը մենք հաշվի չենք առել եւ գնալով, այսպես ասած, միակողմանի խաղաղասիրության կամ խաղաղապաշտության պացիֆիզմի, որովհետեւ իրականում խաղաղությունը շատ լավ բան է, հայ ժողովուրդը միլիտարի ժողովուրդ չէ, հայ ժողովուրդը ռազմատենչ ժողովուրդ չէ, հա, որ ամեն գնով ցանկանա ռազմական ուժ գործադրել, հա, հատկապես այս պարագայում, երբ որ մենք գտնվում ենք որոշակիորեն աղետալի վիճակում, հա, հայ ժողովուրդը խաղաղասեր ժողովուրդ է, բայց խոսքը չի գնում անարժանապատիվ խաղաղության մասին, խոսքը գնում է արդարացված խաղաղության մասին, որը այս պարագայում դեռևս հնարավոր չէ ճշնամու հետ ապահովել։ Եթե ռուս խաղաղապահների բանակցություններից հետո ինչը շարունակվում է սկսած մարտի 24-ից, երբ ադրբեջանական զինված ուժերը մտան Փարուխ գյուղ, չհաջողվի ադրբեջանի զինուժին հանել Փարուխից, ինչը լինելու առաջիկայում, արդյոք սա նշանակում է, որ ադրբեջանի լեզուն, այսպես ձևակերպեմ, ավելի երկարելու է եւ նա առաջիկայում մեկ այլ գյուղ է փորձելու նույն ռուս խաղաղապահների ներկայությամբ վերցնել։ Ամեն դեպքում եկեք ելնենք այն կանխավարկածից, որ փաստ չէ, որ ադրբեջանական ռազմական կոնտինգենտը այս պահին Փարուխում է, որովհետև մենք ունենք հակադարձ հայտարարություններ երկու, նույնիսկ մի քանի կողմերից, եւ հնարավոր է արդեն որոշակի գուցե նաեւ առևտրի արդյունքում արդեն Փարուխը ռուս ադրբեջանցի զինվորները լքել են, իսկ սա նշանակում, որ ձեր նշած այդ ադրբեջանի լեզվի երկարելը որոշակի օրենք սահմանափակվի, բայց մենք գիտենք մյուս կողմից, որ փաստացի գիտենք, արդեն հաստատ գիտենք, որ քարագլխի որոշակի հատվածը այնուամենայնիվ ադրբեջանական տիրապետության տակ է, իսկ դա խնդրահարույց է, արդեն ես նշեցի ռազմավարական առումներով, սա ենթադրում է, որ հնարավոր է Ադրբեջանը շարունակ, թե հնարավոր է այլ ամենայն հավանականությամբ կշարունակի իր սադրանքների քաղաքականությունը եւ այդ սադրանքների միջոցով նորանոր պահանջներ ներկայացնելու ոչ միայն Հայաստանին, այլ նաեւ բոլոր այն կողմերին, որոնք որոշակի հետաքրքրվածություն կամ ներգրավվածություն ունեն այս գործընթացներում։ Հայաստանի դիրքորոշումը, Հայաստանի մոտեցումը իհարկե, ինչպես գործընկերս նշեց, Հայաստանի ռազմական եւ ռազմավարական հզորացումն է։ Ես այստեղ մի փոքր չեմ համաձայնվի գործընկերս հետ, չեմ գտնում, որ մենք աղետալի վիճակում ենք։ Մենք ավելի շատ կարելի է նշել, որ քաոսային, այսպես անորոշության վիճակում ենք եւ ըստ ամենայնի համենայն դեպս կոնե դեկլարատիվ մակարդակում չունենք հայցակարգեր, թե ինչպես զարգանանք, ինչպես առաջ գնանք, բացի ինչպես նշված այդ խաղաղության վերաբերյալ ինչ որ անորոշ ձևակերպումներից, որոնց այսպես ասենք, որոնց հասնելու կամ որոնց իրագործելու հնարավորությունները բոլորովին մեր դաշտում չեն գտնվում, չգիտես ինչու, բայց մենք խոսում ենք նրա մասին, ինչը մեր ձեռքում չէ։ Եվ եթե Հայաստանը կարողանա այդ ռազմավարական հայացակարգերը մշակել, եթե Հայաստանը այդ ռազմավարական հայացակարգերին հասնելու միջոցներ, հնարավորություններ ստեղծի, օգտագործելով իր ռեսուրսները, որոնք կան իրականում, մենք կարող ենք ինչ-որ ժամանակի ընթացքում անվտանգային որոշակի համակարգ նորից վերականգնել, որովհետև մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը այն սահմաններում, որտեղ գտնվում էր հայոց բանակը, անվտանգային բավական կուռ կայուն համակարգ կար, այլ հարց է, որ այդ համակարգը չկարողացավ դիմակայել այն մեծ ճնշմանը, որը տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի ընթացքում, եւ եթե մենք այդ համակարգը վերականգնելու քայլեր կատարենք, առաջին հերթին հայցակարգը մշակենք, հետո մեթոդները, միջոցները գտնենք, ռեսուրսները գտնենք եւ քայլեր կատարենք, ադրբեջանի կողմից սադրանքները առաջին հերթին կնվազեն եւ երկրորդ հերթին այդ սադրանքները չեն տա այնպիսի արդյունք, ինչ տալիս են այսօր։ Շատ վերլուծաբաններ նշում են, որ Ռուսաստանին ձեռնտու չէ, որպեսզի տարածաշրջանում թուրք-ադրբեջանական ազդեցությունը էլ ավելի մեծանա։ Եթե Ռուսաստանը դա չի ուզում, ապա ինչու է թույլ տալիս եւ աչքեր փակում ադրբեջանի գործողությունների վրա։ Ռուսաստանը իմ խորին համոզմամբ իրականացնում է իր ազգային շահերի եւ գերակայությունների զբխող քաղաքականություն։ Ռուսաստանը փորձում է այս տարածաշրջանում ամրապնդել իր գերակա դիրքը եւ ազդեցությունը, եւ դրանով է պայմանավորված նրա բոլոր գործողությունները եւ քայլերը, որոնք այսօր նա ձեռնարկում է Արցախում, ընդհանուր միջև խաղաղապահ առաքելության տեղակայումը Արցախում։ Ասել, որ այսինքն այն հանգամանքը, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի ակտիվացումը, հզորացումը
կարող է վտանգել Ռուսաստանի անվտանգությունը, դա միանշանակ է, որովհետև այսօր Թուրքիան չի թաքցնում եւ Ադրբեջանը նաեւ որպես կրտսեր եղբայր չեն թաքցնում իրենց ռազմավարական նկարտումները, իրենց պանթուրանիստական քաղաքականությունը եւ բնականաբար Ռուսաստանը սա շատ քաջ գիտակցում է եւ ամենևին Ռուսաստանին այսօր իմ խորին համոզմամբ ձեռնտու չի ունենալ թուլացած Հայաստան, թուլացած Արցախ եւ բնականաբար այս պարագային արդեն Ռուսաստանը ինքը կկործանի Հայաստանի նկատմամբ որոշակի վերահսկողությունը եւ իր ազդեցության տիրույթները այս տարածաշրջանում, բայց բոլոր դեպքերում ես պետք է նորից կրկնեմ հետեւյալը, որ անկախ զարգացումներից, անկախ բոլոր իրողություններից մենք ինքներս պետք է կարողանանք մշակել մեր ազգային անվտանգության հայեցակարգը, ոչ թե հույսներս դնենք այս կամ այն քաղաքական ուժի կամ բլոկի վրա, որևէ մեկը կգա եւ կպաշտպանի մեր անվտանգությունը, այլ մենք ինքներս հասկանանք, թե որն է մեր վերջնական նպատակը, որն է մեր տեսլական, արդյոք դա միակողմանի խաղաղության կամ պացիֆիզմի կամ խաղաղության դարաշրջանների բացումն է, թե վերջապես որոշակի արժանապատիվ կեցվածք ընդունելը եւ արդիական բանակի մարտունակ կենսունակ բանակի միջոցով կարողանալ մեր անվտանգությունը ապահովել։ Ես կարծում եմ այս հարցերը մենք առավելապես պետք է քննարկենք, ոչ թե դիտարկենք, թե Ռուսաստանը, Միացյալ Նահանգները կամ այս կամ այն պետությունը ինչպես կարող են Հայաստանին կլանել եւ տարելուցել իրենց քաղաքական ազդեցության գոտում։ Այ եթե մենք չունեցանք այս ինքնուրույն խաղացողի գործոնը, թեև այս պայմանները մի փոքր դժվար է դա պատկերացնել, բայց բոլոր դեպքերում գուցե երազանքի տեսլականի ձևով մենք կարողանանք նախանշել քայլեր կատարենք, որպեսզի աստիճանական հասնենք դրան, ապա այս խաղը այս տարածաշրջանում երբեք չի կարող լինել մեզ համար անվտանգություն։ Պարոն Մեմոդյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ արդեն Ադրբեջանն ու Ռուսաստանը ռազմավարական դաշնակիցներ են, բայց այս իրավիճակը վերլուծելով միֆային ժանրից կլինի կարծել, թե Ադրբեջանը Ռուսաստանի հետ արճակատման կգնա։ Ադրբեջանը Ռուսաստանի հետ ուղիղ արճակատման չի գնա, Ադրբեջանը Ռուսաստանի հետ խաղում է, ինչպես խաղում են բոլոր պետությունները, որոնք արտաքին քաղաքականությունում ունեն շահեր, եւ այդ խաղի մեջ փորձում է ստանալ առավելագույնը, ինչպես փորձում է ստանալ առավելագույնը բոլոր այն պետությունները, որոնք հասկանում են իրենց շահերը, ձևակերպում են իրենց շահերը եւ այդ շահերին հասնելու միջոցներ են փնտրում թե արտաքին թե ներքին տարածություններում։ Այստեղ ես գործընկերոջս խոսքին եւս մեկ անգամ պետք է անդրադառնամ, անվտանգային համակարգը չի ենթադրում միայն ներքին սեփական հնարավորություններ, անվտանգային համակարգը ենթադրում է նաեւ արտաքին քաղաքականություն, դիվերսիֆիկացված քաղաքականություն, համակողմանի քաղաքականություն, կետեր քաղաքակրթական քարտեզում աշխարհի, որոնց հետ կարելի է որոշակի համաձայնությունների գալ եւ այդ համաձայնությունների միջոցով գործողություններ իրականացնել։ Հենց գործընկերոջս սպերած օրինակին անդրադառնամ, թուրք-ադրբեջանական ազդեցությունը մեր տարածաշրջանում եւ Ռուսաստանը, իհարկե Ռուսաստանին ձեռնտու չէ, թուրք-ադրբեջանական շատ մեծ ազդեցություն մեր տարածաշրջանում, բայց մյուս կողմից հաշվի առնենք, որ Ռուսաստանը այս պահին գնացել է ակնհայտ արճակատման արևմուտքի հետ եւ այդ արճակատման ընթացքում նրան պետք են գործընկերներ, իսկ ով կարող է լինել Ռուսաստանի համար ավելի լավ գործընկեր, եթե իհարկե չհաշվենք Հյուսիսային Կորեայի նման այդպիսի ավելի շատ խանգարող գործընկերներ, քան Թուրքիան, եւ այստեղ է, որ Ռուսաստանը ունի շահեր, որոնք կարող է իրացնել, օրինակ Ադրբեջանի Արցախի գյուղերի միջոցով կարող է իրացնել, օրինակ Ադրբեջանի որոշակի հնարավորություններ տրամադրելու միջոցով եւ այլն բազմաթիվ են այդպիսի միջոցները։ Եվ ինչպես նշեցի, Ռուսաստանն էլ ունի իր հայեցակարգը, ունի իր մոտեցումները, իր շահերը եւ այդ շահերը փորձում է իրացնել ըստ իր հնարավորությունների։ Այստեղ մենք պետք է հասկանանք երկու առաջին հայացքից հակադրվող, բայց իրականում հնարավոր համագործակցային ուղիներ բացող երևույթ։ Առաջինը, ինչպես նշեցի, դա թուրք-ադրբեջանական ազդեցությունը եւ Ռուսաստանի, այսպես ասենք, պանթուրքական ծրագրերի հետ կապված խնդիրները, եւ մյուս կողմից ռուս-թուրքական համաձայնությունը, ռուս-թուրքական համագործակցությունը ընդդեմ արևմուտքի, որը փորձում է, այսպես ասենք, մտնել Ուկրաինա ՆԱՏՕ-ի տեսքով, օրինակ, կամ հնարավորություն ստեղծել հետագայում մտնելու ՆԱՏՕ-ի տեսքով։ Եվ ուղղակի պետք է հաշվարկենք եւ հասկանանք, արդյոք որն է սրանից գերակա Ռուսաստանի համար։ Գուցե Ռուսաստանը գտնում է, որ այդ թուրքական գործոնի միջոցով արևմուտքին հակադրվել է եւ արևմուտքի նկատմամբ որոշակի հնարավորություններ ստանալը հետագայում իրեն հնարավորություն կտա նաեւ չեզոքացնել այն ազդեցությունը, որը ադրբեջանական, ուրեմն, դիրույթը կկարողանա ստանալ մեր տարածաշրջանում կամ նույնիսկ
օրինակ Միջին Ասիայում եւ Միջին Ասիայից անկում ռուսական արդեն տարածաշրջաններում գուցե հնարավոր է Ռուսաստանը այսպիսի հաշվարկի արել եւ արդյոք որն է մեր գործողությունները եթե Ռուսաստանը այսպիսի հաշվարկի արել որովհետեւ ստացվում է որ այդ հաշիվը փակելու է Հայաստանը, եթե կարելի է այսպես կոպիտ ասել։ Եվ պետք է հաշվարկենք նաև հակառակ կողմը, եթե Ռուսաստանը գտնում է, որ Թուրք-ադրբեջանական այդ ազդեցությունը շատ ավելի վտանգավոր է, քան օրինակ արևմուտքի հայտնվել է Ուկրաինայում, այս դեպքում որոնք են մեր հնարավորությունները, որոնք են մեր մարտահրավերները, ինչպես ենք մենք դրանց պատասխանելու եւ արդյոք Հայաստանը կկարողանա այս իրավիճակում ինչ որ մի բան ստանալ, երկու իրավիճակներում էլ։ Սա կոչվում է արտաքին կամ ընդհանրապես քաղաքական խաղ եւ այդ քաղաքական խաղի մեջ ցանկացած պետություն, ցանկացած պետության գործողությունները պետք է համապատասխանեն իր շահերին։ Եվ նորից վերադառնում ենք գործընկերոջս բազմաթիվ անգամ նշած հարցին, որոնք են մեր շահերը, որտեղ են ֆիքսված, ուր է այդ հայեցակարգը, գոնե հանրային հասանելիության մակարդակում մենք դա չենք տեսնում։ Գոնե 44 օրյա պատերազմից հետո կիսեք տեսակետը, որ դա պետք է արդեն իրականություն լիներ։ Արարատ Միրզոյանը երեք արտգործնախարարությունում ընդունել է Միակը Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպաններին, այնուհետև ընդունել է ռուս համանախագահին։ Քննարկման թեման զրույցը ծավալվել է տարբեր ուղություններով, բայց հիմնականում առանցքը եղել է Փարուխում ստեղծված անվտանգային իրավիճակը։ Ռուս համանախագահի հետ հանդիպմանը կարևորվել է ՀԻԱԿ Մինսկի խմբի համանախագահության այս ձևաչափի վերակտիվացումը, այս ձևաչափի նոր շունչը, նոր կյանքը։ Հավատո՞ւմ եք, որ առաջիկայում հնարավոր կլինի այս ձևաչափի վերակտիվացում եւ այս երկրների համանախագահները, որոնք այսօր Արևմուտք Ռուսաստան արճակատման մեջ են, նույն սեղանի շուրջ կնստեն եւ կբանակցեն, եւ արդյոք հայ-ադրբեջանական խաղաղ բանակցությունների հիմքում լինելու է ՀԻԱԿ Մինսկի խմբի գործունեությունը։ Սկզբունքորեն բացառված չէ, որ ակտիվան է ՀԻԱԿ Մինսկի նախագահության գործոնը, բայց դա լիակատար երաշխիք չէ հարցի խաղաղ կարգավորումը ապահովելու տեսանկյունից, հատկապես երբ որ հաշվի ենք առնում, որ այս ամբողջ հակամարտության կարգավորման գործընթացում ՀԻԱԿ Մինսկի խումբը իրականացնել է որոշակի գործողություններ, հաջող կամ անհաջող քայլեր, ըստ էության չկարողացավ կանխել ակտիվ ռազմական գործողությունների վերսկսումը։ Ես պայմանական եմ ասում վերսկսում, որտեղ իրականում էր պատերազմը չէր ավարտվել, ոչ այսօր է ավարտվել, ոչ առավել ևս 94 թվականին է ավարտվել։ Մենք գտնվում ենք հարաբերական խաղաղության պայմաններում եւ պարզապես պետք է գնահատենք, որ պատերազմի վերջնական ավարտը եւ հանգուցալուծումը գոնե մոտ կարճաժամկետ կտրվածքով դա չի լինելու, եւ որևէ ՀԻԱԿ Մինսկի խումբ կլինի, թե այլ շրջանակներում գործընկերային խումբ կլինի, միջնորդ կազմակերպություն կլինի, դա չի կարող իրականացնել մեր փոխարեն։ Հետևաբար խնդիրը նորից մեր պետության մարտունակության ապահովումն է։ Ընդ որում, երբ որ ես ասում եմ, պետք է ունենանք պետության ռազմավարական կոնցեպտ, ես ամենևին չեմ ասում, որ մենք չպետք է դիվերսիֆիկացված կոմպլիմենտար քաղաքականություն իրականացնենք այլ պետությունների հետ։ Ամենևին մենք ավելին պետք է իրականացնենք շատ, ասես, ճկուն քաղաքականություն, ճողավորված արտաքին քաղաքականություն, հաշվառելով մեր պետական գերակայությունները այլ երկրների հիմնախնդիրների, նրանց գերակայությունների եւ առաջնահերթությունների հետ, այդ թվում եւ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի եւ Իրանի եւ Չինաստանի, բայց միանժամանակ նաեւ ունենալով այն հայեցակարգը, թե ինչ որ կերպ կարող ենք մենք նրանց հետ իրականացնել այդ քաղաքականությունը։ Այս պահին մենք գոնե թե չունենք այդ հայեցակարգը եւ նորից եմ ասում, միայն տարված ենք խաղաղության դարաշրջան բացելու սին մտապատրանքներով։ Որմեք շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի ռուսադիտողներ, հիշեցնեմ, զրուցում էի քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի և ժողովրդավարական համախմբում կուսակցության անդամ իրավաբան Վահե Թորոսյանի հետ։